Բան գրիգորյան, ինչպես գիտեք, ազգային ժողովը ընդունեցած ըխելու հետ կապված օրենքի նախագիծը, ինչ խոսակ ասմասով լինելով բժիշկ, մի քանի խնդրահարույց կետեր կային, և հետաքրքիր մի բան է նկատվում, որ երբ օրենքը ընդունվեց, միանգամից պարտեզ համացանցում, այսպես ֆլեշմոբի նման ինչ-որ բան սկսեց, մարդիկ, ովքեր չէին ծխում, որոշել են դիտավորյալ ծխել, ինչով այս ամենը պայմանավորված խնդրեն։ Նախ սկսենք նրանից, որ օրենքը ընդունվեց որոշակի վերապահումներով և որքանով որ երևում էր քննարկումից և ելույթներից մարդկանց, օրենքը ընդունվեց այն պայմանով, որ դեռևս բազմաթիվ շտկումներ պետք է անցնի և բազմաթիվ փոփոխությունների պետք է ենթարկվի։ Այն անցավ ուղղակի առաջի ընթերցումը, ոչ թե ընդունվեց օրենքը։ Խնդիրը կայանում է նրանում, որ օրենքը ինչ առաքելություն որ ունի գլոբալ առումով առողջապահության ոլորտում, այս հակածխախոտային օրենքի նախագիծը չի բավարարում այդ առաքելության պահանջները, և բազմաթիվ կետեր կան, որոնք որ չեն լուծում որևէ խնդիր, ուղղակի ստեղծում են որոշակի անհարմարություններ։ Դրանով մենք ծխողների քանակ չենք նվազացնելու, դրանով մենք երկրորդային ծխից չենք պաշտպանելու բնակչությանը, դրանով մենք ուղղակի ստեղծելու ենք անհարմարություն ծխողների դեմ, ծխողների համար։ Խնդիրը կայանում է նրանում, որ նախագիծը օրենքի ուղղված է ոչ թե ծխելու դեմ պայքարը իրականացնելու համար, այլ ուղղված է ծխողների դեմ։ Եվ այդ մասին ես բազմիցս փաստել եմ, այդ մասին նաև զանազան ելույթների արդյունքում կարելի է եզրակացնել, եթե դիտեք նախարարի ելույթները, և այդ մասին փաստեց նաև պատգամավորներից մեկը, ով ասաց, որ ծխողները պետք է դառնան վտարանդի։ Այսինքն մենք ունենք գործ մի հատ օրենքի նախագծի հետ, որը որ ծխողներին կոչված է դարձնել վտարանդի, ոչ թե պայքարել ծխելու դեմ։ Մենք կարող ենք ընդունել այդ բացատրությունը, իսկ կարող ենք մտածել, որ դա լեզվամտածողություն էր ու դա զուտ դուրս պրծավ։ Գիտեք, բազմաթիվ օրինակներ մենք ունենք, երբ այդ լեզվամտածողության տակից փորձում են հետագայում դուրս գալ։ Ես հակված չեմ այդ ամենը մեկնաբանելու որպես զուտ սայթակում։ Գիտեք, ազգային ժողովը դա ամենակաղաքականացված տեղն է, և քաղաքականության մեջ յուրաքանչյուր բառ ունի արժեք և կշիռ։ Չի կարելի օգտագործել բառեր, որոնց տակից պետք է հետո փորձել դուրս գալ կամ որևէ բացատրություններ տալ։ Այդ առումով ես չեմ ընդունում, կամ այդ պատգամավորը իր տեղում չէ, կամ նա ուղղակի կոմպետենտ չէր արտահայտվել հակածխախոտային այդ օրենքի վերաբերյալ։ Ինչու եք ասում, որ սա ուղղված է ծխողների դեմ, որն է նպատակը, որն է շահը այս դեպքում։ Եկեք հասկանանք, օրենքի նախագիծը ինչպես որ մատուցվում է և ինչպես որ այն կա, դրանք տարբեր բաներ են։ Օրենքի նախագիծը մատուցվում է, որ ծխելու դեմ պայքար ենք տանում։ Այո, պետք է ծխելու դեմ պայքար տանել, և դա որևէ մեկը չի վիճարկում և ոչ բարոյական, ոչ մասնագիտական իրավունք չունի վիճարկելու։ Բայց ծխելու դեմ պայքարը ունի երեք հիմնական կոմպոնենտ։ Դա նոր ծխողների չներգրավելն է, այսինքն այնպես անենք, որպեսզի նոր ծխողներ չավելանան։ Դա երկրորդային ծխի ազդեցությունից զերծ պահել չծխող մարդկանց, դա երկրորդ կետն է։ Եվ երրորդ կետը այն է, որ մենք պետք է ծխողների թիվը զգալիորեն կրճատենք։ Հիմա օրենքի նախագիծը այդ երեք պայմաններից որևէ մեկին չի համապատասխանում։ Ըստ առողջապահական համաշխարհային կազմակերպության կամ ինչպես հայտնի ավելի անվանմամբ ասեմ, ըստ ՈՒԶ-ի կանխատեսումների, հաջորդ տարի մեզ մոտ ծխողների քանակը 1%-ով նվազելու էր։ Այս օրենքը ընդունելուց ասացին, որ այս օրենքը ընդունում են, որ հաջորդ տարի 1%-ով ծխողների քանակը նվազի, այսինքն օրենքը որևէ ազդեցություն չի կարող, չի ունենալու մեր երկրում ծխող բնակիչների քանակի վրա։ Դա առանց այդ օրենքի էլ առողջապահական համաշխարհային կազմակերպությունը կանխատեսել էր։ Երկրորդը, մենք արգելում ենք փակ տարածքներում ծխախոտի օգտագործումը։
Փակ տարածքներում ծխախոտի օգտագործումը չի բերում նրան, որ երկրորդային ծխից չեն տուժելու մնացած մարդիկ, ովքեր որ օրինակ այդ փակ տարածքում չեն եւ ծխող մարդու տանն են, ծխող մարդու աշխատավայրում են, ծխող մարդու շրջապատում են, այսինքն մենք չենք ունենալու այդ երկրորդային ծխի ազդեցության նվազեցում։ Այո, ունենալու ենք այդ տարածքում գտնվող մարդկանց համար, բայց չենք ունենալու գլոբալ առումով։ Երկրորդային ծխի վնասից կարելի է խուսափել միայն այն պարագայում, երբ երկրորդային ծուխը առհասարակ չլինի, բայց եթե մենք մի տարածքներում արգելում ենք, օրինակ փակ տարածքներում արգելում ենք, դա չի նշանակում, որ այդ երկրորդային ծուխը չի լինելու, օրինակ այդ մարդու տանը, կամ այդ մարդու մեքենայում, կամ որևէ այլ տեղ։ Իհարկե, դրա համար ոչ թե պետք է նման, այսպես շախմատային լեզվով ասած, վիլկա դնել, որ կամ կասեն անձնական տարածք եք ներխուժում, կամ երկրորդային ծխից պետք է ուժեք, այլ պետք է մեթոդը հիմնավորել գիտական կերպով և գիտական առաջընթացների կիրառմամբ փորձել ազատվել երկրորդային ծխից։ Դա երկրորդ կետը, որ այն երկրորդային ծխից չի ազատում, և երրորդ կետի առումով նոր ծխողների ներգրավվածության պակաս, այսինքն նոր ծխողներ չունենալը։ Տեսեք, որքան որ արգելված է լինում և դժվար հասանելի է լինում ծխախոտը, այդքան ավելի ցանկալի է լինում։ Եվ այն դեռահասները, ովքեր որ սխալմամբ գնալու են և ձեռք բերեն ծխախոտ, այդ նույն դեռահասները ավելի մեծ մոլագարությամբ են ուզենալու ձեռք բերել, որտեղ դա իրենց համար դառնալու է էլ ավելի արգելված բան։ Այսինքն դա զուտ հոգեբանություն է, այսինքն օրենքը ծխելու դեմ պայքարի որևէ կետին չի համապատասխանում, դրա փոխարենը ծխել այդ օրենքը ավելի շատ համապատասխանում է մեր միջազգային ստորագրած կոնվենցիաներին, որոնք որ մեր երկրի համար որևէ տեսակ ադապտացիա չեն անցել, մեր երկրի առանձնահատկությունները այդ օրինագիծը մշակելիս հաշվի չեն առնվել, և այդ օրինագիծը բավականին լուրջ վնասներ է հասցնելու մեր տնտեսությանը, ինչպես նաև այդ օրենքը լինելու է շատ դժվար վերահսկելի։ Ես այդ օրինակը բերել եմ բազմաթիվ անգամ իմ ընկեր պատգամավորների հետ, երբ շփվել եմ և ասել եմ, որ օրինակ այս ինչ դեպքում ինչպես է վերահսկվելու։ Պրիմիտիվ օրինակ բերեմ, օրինակ ոչ թե Երևանում կենտրոնի կաֆեում, այլ ասենք Վարդենիսում որևէ ռեստորանում, ով է վերահսկելու այնտեղ ծխում են թե չէ։ Կամ վերցնենք մեկ այլ օրինակ, եթե ծխողը ծխում է ինչ-որ տարածքում, տուգանվում է այդ տարածքի տնօրենը, թե տուգանվում է ծխողը, իսկ ով է դա վերահսկելու։ Օրինակը շարունակեմ, եթե ասենք այդ մարդը ծխում է, իրեն նկատողություն են անում, նա չի դադարացնում ծխելը, և օրինակ դիմում են ոստիկանություն, մինչև ոստիկանությունը գալիս է, այդ մարդը տեղում չի լինում արդեն, ով է տուգանվելու։ Նախարարությունը փորձում է չխառնվել նման բաներին, բայց անիմաստ, լիովին անիմաստ ծանրաբեռնելու է ոստիկանության աշխատակիցներին, և ոստիկանությունը այսօր արդեն իսկ բավականին բարձր ցուցանիշներ ունեցող հանցանքները թողած, ընկնելու է ծխող մարդկանց փորձի բռնել։ Կան ոչ հստակ ձևակերպումներ սահմանումների մեջ, այսինքն որն է փակ տարածք, որն է կիսափակ տարածք, որն է հանրային վայր, ըստ այդ ձևակերպումների կարող է ստացվել, որ օրինակ փողոցում մեկ պատի տակ կանգնած ինչ-որ ծխող մարդ գտնվում է կիսափակ տարածքում, այսինքն ունենք խնդիրներ, բազում խնդիրներ ունենք, և ինչի եմ ես այսքան անհանգստացած, որովհետև ցանկացած օրենք, որը որ ընդունվում է և չի աշխատում, չի վերահսկվում, այդ օրենքը դառնում է կոռուպցիայի աղբյուր, և այդ օրենքը դառնում է հերթական գործոն, որպեսի վստահությունը, անվստահության մթնոլորտը ավելի խորանա պետական մարմինների նկատմամբ։ Այս օրենքի նախագծի հետ կապված կոռուպցիան ինչ է ընդ բազմաթիվ, այսինքն եթե որևէ տեսակի վերահսկողության ենթակա չի այդ օրենքը, այդ օրենքը արդեն իսկ գործող կոռուպցիոն ռիսկ է։ Վերահսկողական մեխանիզմներն են միայն, որ կարող են զերծ պահել կոռուպցիայից, բայց այս օրենքը չունի խելամիտ վերահսկողական մեխանիզմ։ Պարոն Գրիգորյան, տեսեք, կետերով նշում եք, թե ինչի է հանգեցնել այս օրենքի ընդունումը։ Ուզում հասկանալ, Արսեն Թորոսյանը կամ նախարարության աշխատակիցները, ովքեր մշակում են այս ամենը, իրենք չեն տեսել այդ հետագա ինչերի է բերելու այս ամենը։
կարծում եմ, որ այդ հարցի հասցեատերը ես չեմ, ճիշտ կլինի ուղել հենց իրենց այդ հարցը, սակայն իմ կարծիքով տեսել են, հասկացել են, ուղղակի ինքնանպատակ է այս օրենքը ընդունել, որովհետև միջազգային կառույցներից որևէ ակնկալիք ունեն։ Իմ համոզմամբ դա այդպես է, ես այդպես եմ պատկերացնում։ Ինչ ակնկալիքներ ունի։ Կլինի, կտեսնենք։